Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, այսօր Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալել ենք հաջողակին հայ բուսակամասարանի բժշկական ինստիտուտի տնօրեն Յանինա Մայնոսյանին։ Բարև ձեզ, տիկին Մայնոսյան, շնորհակալ ենք մեր տաղավարում հյուրընկալելու և մեր ժամանակ հատկացնելու համար։ Նույնպես շնորհակալ եմ հրավերքի համար։ Տիկին Մայնոսյան, իմ զրույցին անդրադառնալը մի փոքր անակնկալ ունի Իրավունք թերթը ձեզ համար։ Դուք Իրավունք թերթի ընթերցողների և Իրավունք.com համանուն կայքեջի ընթերցողների կողմից ճանաչվել եք տարվա լավագույն կրթական ծրագրերի կազմակերպիչ։ Ինչի կապակցությամբ ուզում եմ այս պատվոգիրը ձեզ հանձնել։ Խնդրեմ, մեր հեռուստադիտողը նույնպես տեսնի։ Այստեղ հայ բուսակամասարանի բժշկական ինստիտուտի տնօրեն Յանինա Մայնոսյանին Իրավունք թերթի կողմից 2021 թվականի Հայաստանի Հանրապետության կրթական ծրագրերի լավագույն կազմակերպիչ ճանաչվելու կապակցությամբ ինչ սիրով հանձնում եմ ձեզ։ Շնորհակալ եմ, շատ զգացված եմ իմ աշխատանքը գնահատելու համար։ Սիրով։ Տիկին Մայնոսյան, անդրադառնանք հենց բժշկական ինստիտուտին, հայ բուսակամասարանի բժշկական ինստիտուտի հաջողության գրավականի, որը թերևս արտացոլված է նաև պատվոգրում, հա, եթե չլիներ հաջողության գրավականը, եթե այն չտարբերվեր այլ ինստիտուտներից, վստահ եմ մեր ընթերցողները եւ առհասարակ Հայաստանի Հանրապետության քաղաքացին առաջնահերթություն չէր տալ հենց ձեր ինստիտուտին։ Խոսենք ինստիտուտի մասին շատ կարճ, թե գիտեմ բոլորը վստահ եմ գիտեն ինստիտուտի մասին, ինստիտուտի պատմության մասին, որն է ինստիտուտի հաջողության գրավականը։ Անկեղծ ասած, հայ բուսակը ներկայացնելու կարիք չունի, այդ բուհը ունի մի շատ յուրահատուկ իր մեջ գիծ, նա արտացոլում է պետական և մասնավոր բուհերի լավագույն գծերը։ Բայց հայ բուսակ բժշկական ինստիտուտի մասին ասել ինչ-որ բան գուցե հեշտ է եւ նույն ժամանակ դժվար, բայց երկու բառով ներկայացնելը, բայց կասեմ մենակ երկու բառ, ինչ-որ մեզ թույլ է տվել հասնել այդ մակարդակի, ինչ-որ մենք հիմա համարում ենք միջին մակարդակ, չենք ասում շատ բարձր մակարդակի մասին աշխարհի, այո, աշխարհի լավագույն բուհերի մենք ձգտում ենք դեպի դա, դեպի իրենց, բայց ուզում եմ ասեմ, որ շատ պարզ է գրավականը, դա անկեղծ և ազնիվ աշխատանքն է, անկեղծ և ազնիվ վերաբերմունք է ինչպես դասախոսական կազմին, ինչ նաև մեր ուսանողներին, և իրենք պատկերացրեք շատ լավ են գնահատում և շատ դրական են դա գնահատում, և իրենք էլ են ուզում փոխվեն, և իրենք էլ են ուզում դառնան ազնիվ, անկեղծ, և բուհում, և բուհից դուրս։ Տիկին Մանոսյան, դուք մի առիթով նշել էիք, որ համասարանում ուսանողները նաև ներգրավված են, հա, համասարանի զարգացման և կառավարման այդ գործընթացի մեջ։ Մեր բուհը ընտրել է լավագույն բուհերի, նորից եմ կրկնում, լավագույն բուհերի փորձը, դա կոչվում է ընդհանուր կառավարում, այսինքն մեր բուհում, ինչպես մնացած բոլոր բուհերում, բնականաբար իրանք ընդգրկված են և գիտխորհրդում, և համալսարանական խորհրդում, բայց դա բավական, մենք հասկացանք, որ դա բավական չի համալսարանական կյանքին ավելի լիարժեք մասնակցելու համար, և մեր ուսանողական խորհուրդը բաղկացած է 12 կամիսիաներից, որոնք ղեկավարում են հանձնաժողովներն են, որոնք ղեկավարում են ուսանողները, իրանց լիարժեք իրենք են, և իրենց բոլոր նախաձեռնությունները, դա գիտության մեջ է և հասարակական կյանքում, մնացած բոլոր, ինչքան որ մենք ունենք ադմինիստրատիվ աշխատողներ, բոլոր տեսանկյուններից մենք ունենք նաև հանձնաժողովներ ուսանողական խորհրդի, որոնք իրենց լուման անպայման ներդնում են մեր կառավարման մեջ։ Տիկին Մայնոսյան, ինչպես զրույցի սկզբում նշեցինք, հայ բուսակ համասարանը ինքնին տարեց տարի, ժամ առ ժամ, օր առ օր, այսպես զարգացման նոր ծրագրեր էի հայտ բերում, արդեն 2022 թվականին ինչ կոնկրետ նոր ծրագրեր, նոր ուղություններ են պլանավորվում։ Անկեղծ, եթե լինեմ շատ անկեղծ, մեզ շատ օգնում է և ուղղորդում է մեր եվրոպական հավատարմագրման գործընկերները, դա ԵԿԱ գործակալությունն է եվրոպական, որի փորձագետները լավագույն փորձագետներն են, կարող եմ ասել, Միացյալ
Անգլիայի թագավորությամբ, Լոզանայի համալսարանի եւ մնացած երկրների, եվրոպական երկրների եւ իրենց ուղղությամբ մենք կարողանում ենք հասկանալ, թե ինչ է նշանակում ինստիտուցիոնալ հավատարմագրումը։ Շատերի համար ինստիտուցիոնալ հավատարմագրումը դա Հայաստանում ընկալվում է որպես լիցենզիա եւ իրանք մտածում են, որ դա ինչ որ փաստաթուղթ է, որը կարելի է վերցնել եւ դնել նույն պապկաների մեջ, կասեմ, որ դա ընդհակառակը, դա ինչ որ շատ ինչ որ չէ, շատ լուրջ աշխատանք է, որը տանում է բուհը առաջ։ Տանում է առաջ ոչ թե ցածր մանր քայլերով, այլ շատ մեծ լոնքերով, կարելի ասել, եւ բարձացնում է վերև, եթե դու ունես ինչ որ ուսուցիչ, որը դառնում է այս մեր ուսուցիչը, դա եկա գործակալությունն է։ Խոսենք նաև Տիկին Մարինոսյան, ձեր անձնական հաջողության գրավականի մասին, վստահ եմ մեր հետևորդներին եւս դա կհետաքրքրի։ Տիկին Մարինոսյան, դուք հաջողակ ղեկավար եք, լավ մայր, օրինակելի տանտիկին, ինչպես է հաջողվում այդ ամենը համադրել եւ արդյունքում բոլոր առումներով ստանալ լավագույնս։ Ձեր խորհուրդը մեր կանանց, մեր հետևորդներին, մեր աղջիկներին, ովքեր շատ հաճախ դուք եւս լսած կլինեք, որ ասում են, դե տան հոգսերը դժվար է համադրել աշխատանքի հետ եւ զուգա եւ հակառակը, բայց ձեզ մոտ դա այդ ամենը ստացվում է եւ ամեն ինչը գերազանց ձեւով է ստացվում։ Որն է հաջողության գրավականը։ Սերը։ Սերը աշխատանքի նկատմամբ, սերը ընտանիքի նկատմամբ, սերը երեխաների նկատմամբ, միայն սերն է, որ կարողանում է տանել առաջ եւ ամեն ինչ ինչ որ անում է սիրով, շատ հաճելի է եւ ստացվում է անպայման։ Տիկին Մարինոսյան, ուզում եմ նաեւ մեր իրավունք թերթի արդեն ավանդույթ դարձած բլից հարցերից մի քանիսը ձեզ տալ, որով կբացահայտենք նաեւ Յանինա Մարինոսյան, կին Յանինա Մարինոսյանին։ Պատրաստ եք։ Այո։ Տիկին Մարինոսյան, ընտանիքը ձեզ համար մի աշխար։ Զինվորը ձեզ համար հայրենիք։ Երջանկության ձեր բանաձևը սերը եւ խաղաղությունը։ Միշտ վախեցել եք, շարունակեք միտքը։ Երբևիցե։ Ընկերը ձեզ համար ընկերը իմ կյանքը, իմ առօրյան։ Հաճախ եք արտասվում։ Լինում է։ Կա մի բան, որի համար շատ եք ափսոսում։ Այո։ Ասեմ ի՞նչ։ Իհարկե, եթե գախնիկ շատ երեխաներ չեմ ունեցել։ Բայց դուք դեռ երիտասարդ եք։ Բայց իմ ուսանողները իմ երեխաներն են։ Ես դրանով լծրել եմ իմ կյանքը։ Քաղաքականությունը ձեզ համար։ Աշխատում եմ քաղաքականությամբ չզբաղվել, չնայած շատ բաները հասկանում եմ եւ գովում եմ եւ քննադատում եմ, բնականաբար ինչ կատարվում է այսօր իմ համար հասկանալի է, ինչ որտեղ ընդունելի է, ինչ որտեղ ոչ, բայց աշխատում եմ քաղաքականությամբ չզբաղվել, որտեվ որևիցե դեր չեմ կարող խաղալ։ Ինչ երեք հատկանիշներ պետք է ունենա հայ կինը։ Հայ կինը պետք է ունենա ազատ ժամանակ, ունենա նախանձը, երևի, որը միայն կինը չէ, իսկ ցանկանամ, որ բոլորը առասարակ դա ունենան, եւ ավելի ճիշտ կասեմ, ունենա զբաղեցնի իր ճիշտ տեղը։ Որն է հայ կնոջ ֆենոմենը ամենակարևորը։ Ամեն ինչ հասցնելը։ Երբ մենակ եք լինում, հուսահատ եք լինում, ո՞ւմ եք դիմում առաջինը։ Ընկերներիս։ Ո՞վ է այն մարդը, ով գիտի ձեր բոլոր գաղտնիքները։ Իմ մտերիմ երեք ընկերուհիները։ Եթե ունենայիք կախարդական փայտիկ եւ ունենայիք հնարավորություն երեք այսպես երազանք իրականացնել, որոնք կլինեին այդ երազանքները։ Բոլոր երազանքները երևի ես երկար տարիներ ապրելուց հասկացա, որ երազանքը միակն է երևի, դա խաղաղություն։ Խաղաղություն աշխարհին, խաղաղության մարդկանց սրտերում, խաղաղություն են երեխաների համար, որոնց համար մենք այսօր անհանգիստ ենք։
Եվ վերջում ձեր խոսքը, ձեր խորհուրդը մեր ունկնդիրներին, մեր հետևորդներին, որպես հաջողակ ղեկավար, որպես գերազանց օրինակելի հայ մայր, հայքին. Երբեք չի հաստափվել, երբեք ուշ չի սկսել որևիցե նոր գործ, երբեք ուշ չի ընդհանրապես ինչ-որ բան սկսել նորից, եթե չի ստացվում կամ փոխել ինչ-որ բան, եթե դա ձեզ դուր չի գալիս, և պետք է միշտ զբաղվել և ընդհանրապես ոչ թե միայն զբաղվել սիրելի գործով, այլ գտնվել այնտեղ, որտեղ դու ես սիրում, քեզ են սիրում և քո մոտ լավ է ստացվում ամեն ինչ. Եվ վերջում առադառնանք մեր զրույցի սկզբին, չանտեսենք նաև մեր ուսանողներին, ձեր ուսանողներին, ձեր այսպես ձեր աշխատակազմին, ձեր խոսքը 2022 թվականին արդեն որպես նաև տնորեն, ձեր ուղերձը ձեր ուսանողներին, ձեր այսպես աշխատակազմին. Ես ցանկանում եմ, որ մեր ուսանողները ավելի շատ կարդան, ավելի շատ սովորեն, ավելի շատ ձգտեն, և ասեմ, որ մեր իմ շրջապատում աշխատում են պրոֆեսիոնալներ, ես վստահ եմ, որ այդպես է, շատ շուտով մենք կազմակերպելու ենք հետաքրքիր շատ վիկտարինաների նման ինստիտուտների միջև, մենք պատրաստվում ենք, այդ սցենարը արդեն գրվում է, և մենք ուզում ենք անպայման, որ բոլոր բուհերը իրար հետ միասին լինեն մի ընտանիքում, ուզում եմ, որ մենք բոլորը սովորենք մի միանցից և ձգտենք դառնանք շատ ավելի լավը, քան թե այսօր մենք կանք։ Շնորհակալ եմ, եթե ունեք խոսք, ուղված մեր հետևորդներին արդեն։ Ես շնորհակալ եմ բոլորին, բոլորից այս իմ համար շատ լուրջ գնահատականի համար, կձգտեմ աշխատեմ իհարկե ավելի լավ և ինչ-որ նոր շունչ բերեմ այս սրա շնորհիվ։ Շնորհակալ ենք, մենք եւս շնորհակալ ենք ձեր հագեցած գրաֆիկից մեր ժամանակ տրամադրելու և մեր տաղավարում հյուրընկալելու համար։ Շնորհակալություն։ Իսկ մենք հիշեցնենք մեր տաղավարումը հայ բուսակ համասարանի բժշկական ինստիտուտի տնորեն, հայուհի գեղեցկուհի Յանինա Մայնոսյան։